Բարի օր հայրենակիցներ, բարի օր հայրօրդիներ։ Գարեգին Նժդեհն ասում էր, իր նախնիների պաշտամունքը չունեցող ժողովուրդը դատապարտված է մոռացման։ Այսօրվա մեր հայասպետի խաղը ամենավառ ապացույցն է, որ մեր նոր սերունդը հիշում է իր նախնիներին, պաշտում է իր նախնիներին, և որ հարատև է հայ ազգը։ Այսօրվա մեր խաղին մասնակցում են Երևանի Հենդիկ Խաչատրյանի անվան համար 199 միջնակարգ դպրոցի սաները։ Երևանի համար 199 միջնակարգ դպրոցը հիմնադրվել է 1990 թվականին։ 2003 թվականից դպրոցն անվանակոչվել է գիտնական իրավաբան Հենրիկ Խաչատրյանի անունով։ Դպրոցում անցկացվում է ռուսաց լեզվի խորացված ուսուցում։ Դպրոցն ունի 400 սան, արժանացել է բազմաթիվ պատվոգրերի, մրցանակների։ Մեր խաղին նրանք մասնակցում են կարմիր գույնով։ Երևանի Հակոբ Պարոյանի անվան համար 59 դպրոցի սաները։ Երևանի համար 59 դպրոցը հիմնադրվել է 1947 թվականին, 1962 թվականից վերանվանվել է Հակոբ Պարոյանի անունով։ Իր 60-ամյա գործունեության ընթացքում դպրոցը 4223 շրջանավարտ է ճանապարհել դեպի նոր կյանք, ոսկե և արծաթե մեդալներ են ստացել 86 շրջանավարտ, 2008 թվականի 53 շրջանավարտներից մեկը մեդալակիր էր, 14-ը գերազանցիկ։ Խաղին մասնակցում են կապույտ գույնով։ Եվ Աբովյանի համար 6 միջնակարգ դպրոցի սաները։ Աբովյան քաղաքի համար 6 դպրոց հիմնադրվել է 1972 թվականին, 1989 թվականից Հանրապետության կրթության և գիտության նախարարության որոշմամբ Աբովյանի համար 6 դպրոցին տրվում է հայրենագիտական ուղղվածություն անհատական ուսումնական պլանով, ինչը շարունակվել է մինչև 1994 թվականը։ Դպրոցն ունի պատմական թանգարան, որտեղ պահպանվում է Արևմտյան Հայաստանի գավառներից ու քաղաքներից բերված հող և հին ժամանակներից պահպանված շատ իրեր։ Դպրոցն ունի 510 աշակերտ, որից նախորդ տարի գուհեր են ընդունվել 17-ը։ Այսօր խաղին նրանց բաժին է ընկել ծիրանագույնը։ Դե ինչ բարի գալուստ հայասպետ հեռուստամրցույթին, մաղթում ենք ձեզ հաճելի խաղ և իհարկե հաղթանակ։ Հիմա մի փոքր խաղի կանոնների մասին։ Հեռուստավահանակներին պատկերված Մաշտոցյան 36 տարերից յուրաքանչյուրը իր հետևում թաքցնում է մեկ հարց հայագիտական 9 թեմաներից, ինչպես նաև մեկական հարց ազգային պաշ և ազգային երգ թեմաներից։ Հարցը ընտրում եք ըստ տեսավահանակին պատկերված տարերի, ձեր ցանկությամբ։ Եթե դուք չեք կարող տալ պատասխան կամ կասկածում եք ձեր պատասխանի ճշտության մեջ, ապա կարող եք օգտվել 3 հոգնության հնարավորությունից։ Խաղի կանոնները դուք արդեն գիտեք, ուրեմն կարող ենք սկսել խաղը։ Կարմիր գույնը, պատրաստ ես սկսելու խաղը։ Մենք ընտրում ենք մտառը։ Մտառը խնդրեմ։ Գրականություն։ Հարցը։ Ում պատվերով ու խնդրանքով է գրել Խորենացին իր հայոց պատմությունը։ Ժամանակ ենք վերցնում։ Այս հարցին կպատասխանի Լաուրան։ Լաուրա։ Մովսես Խորենացին հայոց պատմությունը գրի է առել Սմբատ Բագրատունու խնդրանքով և պատվերով։ Լսենք ճիշտ պատասխանը։ Հայոց պատմությունը գրվել է Սահակ Բագրատունի իշխանի պատվերով։ Շփոթեցինք։ Իհարկե Սմբատ Բագրատունի շատ արժանահիշատակ է, բայց Խորենացին գրել էր Սահակ Բագրատունու պատվերով։ Ուրեմն ես հույս ունեի, որ դուք անպայման այդ հարցին կպատասխանեք ճիշտ և լիակատար։ Ցավում եմ, բայց դուք մեծ սխալ թույլ տվեցիք։ Դուք շփոթեցիք Սմբատ Բագրատունի իշխանին,
Այն ինչ պետք է Սահակ Բագրատունի անվանեիք, չպտի իշպոտեիք։ Ուստի և գնահատում եմ 7 միավոր։ Եվ ես կարծում եմ, որ պատասխանը շատ ավելի թերի էր, և դրանից հանում եմ 2 միավոր։ Պատրաստ ենք, հերթը կապույտ թիմին է, ընտրեք ձեր տառը, խնդրեմ։ Մենք ընտրում ենք քը տառը։ Տոներ և ծիսակարգ։ Հարցը լսում ենք։ Որն է Նավասարդ Նախրաթողի ծիսական գլխավոր ուտեստը։ Ինչ է այն իրենից ներկայացնում։ Պատասխանում է Մերժումյան Անին։ Նավասարդի ծիսական ուտեստը դա կորկոտը կամ քյաշկան էր, որը պատրաստում էր ոչխարի մսից և եփում թոնիրում։ Ուտեստը եփելու ընթացքում իրավունք չունեին խառնել, քանի որ տարին կարող էր լինել խառը։ Եվ նաև ուտեստը այնքան ավանդական էր, որ նորածին երեխայի շուրթերին պետք է կսվեր յուղոտ ուտեստից մի կտոր, որպեսզի տարին փոքրիկի համար էլ լինի բարեհաջող։ Ո՞վ իրավունք չուներ ուտելու այդ ուտեստը։ Երևի դավաճանները հանցագործն են։ Դու դավաճաններին չէիր դա։ Բարի, հիմա լսենք ճիշտ պատասխանը։ Տոնի գլխավոր ծիսական ուտեստը Արցախում և Զանգեզուրում քյաշկան էր կամ կորկոտը, իսկ Երևանի շրջակայքում և Նախիջևանում հարիսան։ Խոր կաթսայի մեջ, շերտընդ մեջ դասավորում էին ծեծած ու տաք ջրով լցված ցորենը, նոր մորթված անասունի մսի յուղոտ կտորները, խուպը ծածկում և կախում թոնիրը մարմանդ կրակի վրա, և քյաշկան եփվում էր ողջ գիշեր։ 8 միավոր, մեկնաբանությունը։ Ես մեկնաբանեմ, ուրեմն իհարկե ճիշտ էր, որ քյաշկան էր, բայց Զանգեզրում և Արցախում, ինչպես ասեցիք, չնշվեց, թե Երևանում և Նախիջևանում ինչպես էր կոչվում ուտեստը Նավասարդի կամ Նախրաթողի, և չնկարագրվեց նաև, թե ինչպես էր պատրաստվում ճաշատեսակը, բայց քանի որ այն ամենայնիվ տեղյակ էին երեխանները քյաշկայի մասին և նաև գիտեին, թե ովքեր կարող են օգտվել և ովքեր ոչ, դրա համար 8։ Բայց քանի որ իմ հարցին այն ամենայնիվ չպատասխանեցին, ուրեմն այդ ուտեստը համարվում էր սրբազան և անազնիվ, անմաքուր խղճով մարդկանց չէր կարելի ուտել այդ ուտեստից, դրա համար ես ոչ մի միավոր չեմ տալիս։ Այն ողջունում ենք, 8 միավոր է վաստակում կապույտիմը և հերթը ծիրանագույնին է։ Մենք ընտրում ենք ց տառը։ Գրականություն։ Լսում ենք հարցը։ Խորենացին դժգոհում է Սահակ Բագրատունուց, թե նրա շտապեցնելու պատճառով չի կարողացել ճիշտ տեղում գրել շատ մեծ մի զորավարի և շատ հայտնի մի պատերազմի մասին։ Որ զորավարի և ինչ պատերազմի մասին է խոսքը։ Ռոպե ենք վերցնում, հիշեցնեմ, որ դուք ունեք օգնության հնարավորություն։ Մենք դիմում ենք Նժդեհիկի օգնությանը։ Նժդեհիկի օգնություն խնդրեմ։ Ասում են, այդ զորավարը մինչև Հնդկաստան է հասել, բայց Հայաստան չի մտել։ Այն ճակատամարտը, որը Մոսես Խոյանացին չի նշել, դա Գավգամելայի ճակատամարտն է եղել, նրա զորավարն է եղել Ալեքսանդր Մակեդոնացին, և նա ընկրվել է դարե երրորդի հետ, և այն ճակատամարտը տեղի ունեցել 331 թվականին։ Սա ձեր պատասխանն էր, դրացում ունեիք։ Գավգամելայի ճակատամարտում դարե երրորդի զորքի աջ թևը զբաղեցնում էր մեծ հայքի զորաբանակը, որի հետևակը 40,000, իսկ հետյա զորքը 7,000։ Այսինքն դուք համոզված եք, որ դա Գավգամելայի ճակատամարտն էր։ Այո, այո։
Լսենք ճիշտ պատասխանը։ Խոսքը Ալեքսանդր Մակեդոնացու և տրոյական պատերազմի մասին է։ Խորենացին տրոյական պատերազմը անվանել է եղիական պատերազմ։ Պատասխանից արդեն իմացաք, որ պատասխանը թերի էր, և իսկապես դուք հին հունական լեգենդներ ու առասպելներից դեռևս, որ հենց այդ տարիքում արտադասարանի ընթերցանության գիրք է, պետք է շատ լավ իմանայիք, մանավանդ որ ձեր նշած պատերազմի մասին Խորենացին անդրադարձել է, իսկ այս պատերազմի, տրոյական պատերազմի մասին նա չի նշել իր ստեղծագործության մեջ, այն չափով որքան որ հարկավոր է, ուստի եւ ստանում եք ինքն միավ։ Ես կարծում եմ, որ պատասխանը շատ ավելի թերի է, առավել եւս 5-ից անում ենք 3 միավոր, քանի որ նրդեհիկների օգնության միջոցով նրանք պատասխանը փորձեցին գտնել, քանի որ նրանք պիտի հիշեին, որ Գավգամելիի ճակատամարտի մասին Խորենացին բավականին լավ նկարագրել է, ուրեմն դա չպիտի լիներ, դրա համար ես հանում եմ եւս 1 միավոր։ Կարմիր թիմը, պատրաստ ենք երկրորդ հարցին։ Մենք ընտրում ենք ստարը։ Ստարը։ Հայոց լեզու։ Հին Հայաստանում ում էին կոչում օրիորդն հայոց։ Բայց օրիորդ ոնց կլինի կնոջ անուն։ Եկեք միջտեղի քիչ Պատասխանը խնդրեմ։ Մենք դիմում ենք Նժդեհիկի օգնությանը։ Նժդեհիկի օգնություն խնդրեմ։ Ամեն մի աղջիկ հոչ էր կարող օրիորդ կոչվել։ Սպարվեց ժամանակը։ Հին Հայաստանում հայոց օրիորդն հայոց անունով դիմում էին թագավորի դստերը։ Հիմա լսենք ճիշտ պատասխանը։ Օրիորդ գրաբարում նշանակում էր թագավորական կամ իշխանական տոհմին պատկանող աղջիկ։ Օրիորդն հայոց արտահայտությունը նշանակում էր թագավորի քույր կամ դուստր։ Ես չէի հավատում, որ հարցին այսպիսի պատասխան կտրվեր, ավելի հստակ, ավելի լայն պատասխաններ պահանջում։ Համենայն դեպս որոշակի հարցին պատասխան տրվել է, և ես իրենց պատասխանը գնահատում եմ 3 միավոր։ Եվ քանի որ 3-ն էլ դուրս է գալիս, որովհետև դա Նժդեհիկի հուշման շնորհիվ նրանք կարողացան պատասխանել, ուրեմն ոչ մի միավոր, և ես նույնպես ոչ մի միավոր չեմ տալիս։ Կապույտ թիմ։ Մենք ընտրում ենք հտարը։ Հտարը խնդրեմ։ Ուշադիր լսում ենք հարցը։ Պատմության հարց է։ Քրիստոսից առաջ երկրորդ հազարամյակում ինչ ցեղային միություններ են եղել հայկական լեռնաշխարում։ Ժամանակ ենք վերցնում։ Քրիստոսից առաջ երկրորդ հազարամյակում Հայաստանում եղել են Հայասազի և Նաիրյան ցեղային միությունները, որոնք Քրիստոսից առաջ 4-րդ հազարամյակում միացել են և ուրարտական թագավորություն են ստեղծել, ապա բաժանվելով 3 մասի առաջացել են մեծ հայք, փոքր հայք և ծոպք։ Հիմա լսենք ճիշտ պատասխանը։ Հայկական լեռնաշխարում եղել են Նաիրի, Էթիունի, Արմե, Դայա, Ուրուատրի և այլ ցեղախմբեր, ինչպես նաև Հայասա պետական կազմավորումը։ Ինչպես տեսնում ենք, Հայասան արդեն պետական կազմավորում էր։ Ուրեմն հարցը ոչ լիարժեք էր և ոչ էլ ճիշտ։ Միայն նշվածների մեջ ասեց Հայասազի, որը ցեղային միություն չէր, դա մեր առաջին պետական կազմավորումն էր։ Այնպես որ ես հարցը գնահատում եմ 3 միավոր։ 3 միավոր։ Այնուամենայնիվ ողջունեք, խմբ։ Ես նույնպես կարծում եմ, որ
հարցի պատասխանը թերի էր եւ ոչ մի միավոր չեմ ավելացնում։ Ծիրանագույնը պատրաստ է։ Մենք ընտրում ենք ատարը։ Տոներ եւ տիսակարգ։ Ուրախացան երեխաները, հարցը լսեք։ Ինչով է պայմանավորված քյաշկայի պատրաստման ընթացքում շերեփ օգտագործելու արգելքը եւ ում էր արգելվում ճաշակել քյաշկան։ Քյաշկայի պատրաստման ընթացքում շերեփ օգտագործելու արգելքը Նոր տարին, որը հնում կոչվել է Նավասար, Նավասար դտոնվել է Նավասարի 1-ին, այսինքն այժմյան օգոստոսի 11-ին, տոնվել է Բագրևան գավառի Բագավան Հարցը դուք ճիշտ եք կարդացել, դուք ուրիշ հարց եք պատասխանել։ Չէ, ուղղակի Նավասարի մասին սկզբնապես։ Տոնվել է Բագավան ավանում, մեծ շուկով, Նավասարի գլխավոր ճաշատեսակներից է քյաշկանը, նաև հարիսան, քյաշկանին այլ անվանումով ասում են նաև կորկոտ, քյաշկանը պետք է քյաշկանը եփելուց չպետք է օգտագործվի շերեփը, քանի որ մտածում են, որ եթե խառնեն ուտեստը, ապա տարին կանցնի խժդժություններով, իսկ եթե չխառնեն, ապա տարին կլիներ հստակ։ Եվ արգելվում էր միայն անարժան մարդիկ եւ այն մարդիկ, որոնք իրենց անարժան էին համարում, չեն կարող ուտել քյաշկանը։ Սովորաբար մարդիկ իրենց անարժան չեն համարում, ուրիշներն են անարժան համարում։ Անարժան մարդիկ։ Հիմա լսենք ճիշտ պատասխանը։ Քյաշկան եփվում էր առանց խառնելու։ Նրան շերեփ չպետք է դիպչեր, որպեսզի ողջ տարին էլ հստակ առանց խառնակության ու խժդժությունների անցներ։ Այս ուտեստը այնքան զորավոր էր, որ անմաքուր խղճով մարդն անարժան էր համարվում ուտելու, իսկ տոնական ճաշատեսակի հետ հաղորդակցումն այնքան անհրաժեշտ էր, որ յուղառատ հեղուկը քսում էին նույնիսկ նորածին մանուկների շրթունքներին։ Տոներ եւ տիսակար Գոհար Ստեփանյան։ 9. Մեկնաբանը քննեմ։ Պատասխանը լավն էր, բայց ոչ ամբողջական, մասնավորապես այն հանգամանքը, որ սրբազան սա ուտեստ էր եւ պարտադիր բոլորը պիտի ճաշակեին նրանից, այդ հանգամանքը չնշվեց պատասխանում։ Ավարտվեց մեր առաջին փուլը եւ ես հիմա խնդրում եմ հայտարարեք միավորների քանակը բոլոր 3 թիմերի։ Կարմիր թիմ 5 միավոր, կապույտ թիմը 11 միավոր։ Եվ ծիրանագույն թիմը 9 միավոր։ Հերթը երաշտական հարցինն է, եւ ձեր երաշտական հարցը ազգային երգ թեմայից է։ Մենք ընտրում ենք գիտարը։ Հնչում եմ եղերին, ուշադիր եք լսում։ Ավարտվեք ձեր ժամանակը, խնդրեմ։ Որ երգը հնչեց։ Երգեր Զինջ եւ Զինջ երգը, որը ծամթե շարքից է, իր երգը եւ կատարում են Արեգնես Միքայելյանը եւ Հարություն Փանոսյանը։ Դուք անգամ դա գիտեիք։ Ուրիշ մարդիկ են կատարում այդ երգը։ Հիմա կարող ենք երգել երգի երկրորդ տունը։ Ես խնդրում եմ փորձագետին ուշադրություն ճիշտ են երգում թե ոչ, երկրորդ տունը։ Ինչտամ լաղվորի զոմա զոմա է Ժիմ լաչտամ լաղվորի քոմա քոմա է Ճարա ոչ ավնեց ազոմա զոմա է Ոչ անեմ ծամտել ծովեն քոմա քոմա է Ոչ ճարա ոչ ավնեց ազոմա զոմա է Ոչ անեմ ծամտել ծովեն քոմա քոմա է Ես ուղղակի Հիշեցնեմ մեկ ճշմարտություն, որ ինձ ասել է Էներետ Ախալան, դա Էստոնիայի պետական երգչախմբի ղեկավարն էր։ Նա ասեց, որ իրենց ժողովուրդը փրկվեց երգի շնորհիվ, և երգը կարողացավ ժարդերից, կոտորածներից և ստրկությունից ազատել ժողովրդին։ Եվ այսօր ուրախ եմ, որ մեր երեխաները և սիրում են երգը, և հիշում են, թե ովքեր են կատարում։ Ես բարձր եմ գնահատում դա եւ ձեր նվիրումը։
10 միավոր։ Ես նույնպես կարծում եմ, որ շատ լավ կատարեցին երեխաների երգը եւ ավելացնում եմ եւս 2 միավոր։ Լսենք երգը։ Եվ նորից կարմիր գույնի հերթը։ Մենք ընտրում ենք բտարը։ Պատմությունից է հարցը։ Աստխանիշով նա առաջինն էր, որ օտարներից թագ ստացավ և կառավարեց հայոց աշխարում որպես թագավոր։ Ո՞վ էր հայոց այդ քաջնախնին։ Ժամանակ եմ վերցնում։ Հիշեցնեմ, Աստխանիշով էր, պատասխանի դեպքում ունեք մրցանակ։ Էդի փոթի առաջին թագավորը, ես նահրանա պատասխանել։ Նախ։ Ես չեմ կարող, Մարիամ։ Ժամանակը սպասում է։ Հիշեցնեմ, դուք ունեք օգնության հնարավորություններ։ Հայոց աշխարհում որպես առաջին թագավորը եղել եւ օտարների կողմից թագ է ստացել Պարուսկայորթին։ Ո՞ն կողմից թագ ստացավ։ Չեմ հիշում դա։ Չեք հիշում։ Չի հիշում թիմում ոչ ոք։ Լավ, լսենք ճիշտ պատասխանը։ Այդ հայորդին Պարուսկայորթին է, որը միացավ Մարաստանի եւ Բաբելոնի դաշինքին եւ Ասորեստանի պարտությունից հետո Մեդիայի թագավորից թագ ստացավ ու դարձավ առաջին հայ թագավորը։ Հարցի միայն մի մասը, այո, որ Պարուսկայորթին է, ճիշտ է, իսկ շարունակությունը, որ չիմացաք, Մեդիայի թագավոր Կիաքսարի կողմից է թագ ստացել եւ դարձել առաջին պսակավոր թագավորը, դա լավ չէր։ Այսքան եւս գնահատում եմ 7 միավոր։ Ի վերջո առաջին հայ թագավորն էր եւ կարելի էր հիշել առաջին հայ թագավորին եւ ուրախանալ նույնպես երազել այդ պահին այնտեղ մասնակից լինել։ Ես անձամբ երազում եմ։ Ուստի եւ իմ կողմից ոչ մի միավոր չի հասնում այս պատասխանին։ Կապույտի մին հասանք նորից։ Փտարն ենք ընտրում։ Փտարը։ Այո։ Աշխարհագրություն։ Հարցը, լսում ենք հարցը։ Հայոց աշխարհի լեռներից մեկը ժամանակին կոչվել է Շամիրամի անունով։ Որ սարի մասին է խոսքը եւ որտեղ է այն գտնվում։ Ժամանակ եմ վերցնում, հիշեցնեմ օգնությունների հնարավորություն ունեք դուք։ Շամիրամի դաշտը։ Մենք ընտրում ենք Նժդեհիկի օգնություն։ Նժդեհիկի օգնություն խնդրեմ, հուշումը։ Շամիրամը երևի ժամերով կանգնել է այդ լեռան գլխին, նայել դիմացի լեռանը, ես սպասել, որ հարելեսները կենթանացնեն արային։ Բավականին լավ հուշում էր, ժամանակը քիչ է ձեր։ Սպարվեց ձեր ժամանակը։ Կանգնելով Արարատյան դաշտում նայում էր Արարատ լեռանը։ Հիմա լսենք ճիշտ պատասխանը։ Շամիրամի անունով է կոչվել Հադիս լեռը, որը գտնվում է Կոտայքի մարզում։ Եվ ուղիղ նայում է Արա լեռանը, որի վրա հարալիզները փորձում էին եւ երկար, բավականին երկար փորձում էին արթնացնել Արային։ Պատասխանի համար գնահատում եմ 0 միավոր։ Հուսանք, որ թիմը հավաքի իրեն, Կապույտ թիմ, խնդրում եմ, թափ տվեք ձեզ։ Հիմա հերթը։ Ենակունին է։ Մենք ընտրում ենք գտարը։ Գրականություն։ Լսում ենք հարցը ուշադիր։ Հայ հեղինակներից ովքեր են ներշնչվել Արագեղեցիկ եւ Շամիրամ Վիպերգից ու ստեղծագործել այդ թեմայով։ Նշեք առնվազն 3 հեղինակի։
օգնության հնարավորություն։ Մենք դիմում ենք ուսուցչի օգնությանը։ Ուսուցչի օգնությանը։ Հայ հեղինակներից անդրադարձել են Նաիրի Զարյանը, Շիրազը, Վահան Տերյանը, Գորոդեցկին, ռուսներից նաև Չարենցը, հայ հեղինակներից։ Հիմա լսենք ճիշտ պատասխանը։ Այդ թեմայով ստեղծագործել են Վահան Տերյանը, Եղիշե Չարենցը, Նաիրի Զարյանը։ Հարցը կտրուկ հայ հեղինակներից, որոնք են երեք արտումազն հեղինակի պիտի նշվեր, նշվեց։ Ահա, այսինքն դու գնահատեցիք 10 միավոր ուսուցչի պատասխանը, որից բնականաբար դուրս է գալիս 5 միավոր։ Կարմիները, պատրաստ են։ Մենք ընտրում ենք դ տառը։ Թեման. Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ։ Հարցը լսում ենք ուշադիր։ Երևանը հայոց որերորդ մայրաքաղաքն է։ Թվեք նախորդները։ Ժամանակ եմ վերցնում։ Արտաշատ, արտաշատ։ Պատասխանը խնդրեմ։ Երևանը հայոց 12-րդ մայրաքաղաքն է, իսկ այժմ 12 մայրաքաղաքները. Անի, Դվին, Վաղաշապատ, Տիգրանակերտ, Աշտարակ, Արտաշատ, հետո Էրեբունի, Երևանը, բա Երևանը ո՞րն է։ Հետո Երևան։ Երևի այդքանը։ Հիմա լսենք ճիշտ պատասխանը։ Երևանը հայոց 12-րդ մայրաքաղաքն է, որին նախորդել են Վանը, Արմավիրը, Երվանդաշատը, Արտաշատը, Տիգրանակերտը, Վաղարշապատը, Դվինը, Բագարանը, Շիրակավանը, Կարսն ու Անին։ Այնուհանդերձ ես երկու միավոր եմ գնահատում, որովհետև նախ հերթականությունը չկար եւ չկարողացավ նշվել, ընդ որում ընդամենը պետք է 12 մայրաքաղաք նշվեր եւ Երևանն էլ արդեն հնչեցվել էր։ Երկու միավոր։ Երկու միավոր։ Այո։ Այո, նայնի ողջույն է թիմին։ Քանի որ Երևանից բացի նշվեց նաեւ Երևանին, ապա ես միավոր չեմ ավելացնում։ Կապույտ թիմը։ Մենք ընտրում ենք Ե տառը։ Հայոց լեզու։ Հին Հայաստանում ինչ իմաստ են ունեցել տաղանդ եւ քանքաշ բառերը։ Խորենացի, Մովսես Խորենացու։ Ժամանակին վերցնում, հիշեցնեմ, որ դուք ունեք օգնության հնարավորություն։ Մենք ընտրում ենք ուսուցչի օգնություն։ Ուսուցչի օգնությունը։ Այս երկուսն էլ չափի միավոր են, իսկ տաղանդը դրամի չափման միավորն է։ Երկուսն էլ չափի միավոր են։ Իսկ կարող ենք ասել, թե որքան էին կշռում դրանք։ Շատ լավ։ Հիմա լսենք ճիշտ պատասխանը։ Նրանք եղել են կշռաչափ արտահայտող բառեր։ Տաղանդը կշռել է 26.2 տասնորդական կիլոգրամ, քանքարը 45.3 տասնորդական կիլոգրամ։
հարցը բավական բարդ հարց էր։ Հաշվի առնելով, որ երեխաները իրենք պատասխանը չգիտեին, դիմեցին ուսուցչի օգնությանը, իսկ ուսուցչուհին ոչ լիարժեք պատասխան տվեց, այդ պատճառով ես գնահատում եմ իրենց պատասխանը 8 միավոր։ 8 միավոր։ 8 միավորից դուրս է գալիս 5 միավորը, եւ ես նույնպես ոչ մի միավոր չեմ ավելացնում։ Երրորդը։ Պատրաստ եք։ Արա, կընտրում ենք տառը։ Մենք ընտրում ենք 7 տառը։ 7 տառը։ Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ։ Ինչու մայր տաճարը կառուցվեց Էջմիածնում եւ դա քրիստոնեական որերորդ տաճարն էր Հայաստանում։ Ժամանակ ենք վերցնում։ Ժամանակը մոտենում է իր ավարտին։ Ավարտվեց ձեր ժամանակը։ Պատասխանը խնդրեմ։ Էջմիածնի եկեղեցին կառուցվել է Գրիգոր ըստ Գրիգոր Լուսավորչի երազի։ Գրիգոր Լուսավորիչը երազում տեսնում է Քրիստոսի իջնելը եւ այն տեղը, որտեղ որ իջել էր Քրիստոսը եւ ոսկե մուրճով գծել էր հատակագիծը Էջմիածնի, այդ նույն տեղում էլ կառուցվում է Էջմիածնի մայր տաճարը։ Դա առաջին տաճարն է, քրիստոնեական տաճարն էր Հայաստանում։ Ինչու էր կոչվում Էջմիածին։ Որը Էջմիածին բառը կազմված է իջնել եւ միանալ բառերից, որը ձևափոխվելով դարձել է Էջմիածին։ Հիմա լսենք ճիշտ պատասխանը։ Էջմիածին նշանակում է իջավ միածինը։ Ըստ ավանդության Գրիգոր Լուսավորչին որպես տեսիլք երևում է Քրիստոսի լուսավոր կերպարը եւ մուրճը ձեռքին ցույց տալիս այն տեղը, ուր պետք է կառուցել առաջին քրիստոնեական եկեղեցին։ Ինձ թվում է մեկնաբանություններն ավելորդ են 10 միավոր։ 10 միավոր են գնահատում։ Ավարտվեց այսօրվա հաղորդման երկրորդ փուլը, ուստի եւ հիմա ես խնդրում եմ հրապարակել թիմերի հավաքած միավորների քանակը։ Կարմիր թիմ 26 միավոր, Կապույտ թիմը 14 միավոր եւ Ծիրանագույն թիմը 24 միավոր։ Եվ այսպես առաջնաս առաջատարը Կարմիր թիմն է։ Հիմա երաշտական հարցի պահը եկավ եւ երկրորդ երաշտական հարցը։ Կապույտ թիմը պատրաստ է։ Մենք ընտրում ենք պտառը։ Պտառը խնդրեմ։ Ուշադիր ենք նայում պարը։ Բարը քոչարին էր եւ այս բարի ժամանակ կարող եմ ասել, որ նրանք առաջացել են խոչ բարերից, որոնք նշանակում են չկրտած այծ եւ անգամ դրանք պարում են խոյերի այծերը, հիմնական խոյի այծի պարեր, եւ խոյը նշանակում էր պաշտամունքի առարկա էր նաեւ, եւ անգամ կային սյուներ, որոնց գլխին խոյակներ էին, այո, եւ ասեմ, որ պարի ժամանակ նրանք բաժանվում էին երկու մասի եւ դա մարտական պար էր։ Գնահատեք, խնդրեմ։ Թիմը չկրահեց պարը, այդ պարը շորոր եւ ճոճք պարերն են եւ այնտեղ դուք տեսնում եք շորորացող շարժումներ եւ ոչ թե խոյահարող շարժումներ, նման շարժում չկար դրա մեջ։ Եվ միայն նրա համար, որ գոնե քոչարի պարից բավականին լուրջ մեկնաբանություններ տվեցիք, դրա համար 3 միավոր։
է ձեր տառը։ Մենք ընտրում ենք Տ տառը։ Տ տառը, խնդրեմ։ Առասպելներ եւ ավանդապատումներ։ Այսօր չգիտես ինչու շատ են բացվում այս թեմայի հարցերը։ Ասում են, իբրև շատ դարեր առաջ հայոց արտավազդ արքան հռոմեական զորքերից իր հարստությունը փրկելու համար հրամայում է դրանք թաքցնել լեռներից մեկի մեջ եւ նրա վրա ամուր բերդ է կառուցում։ Հռոմեացիները վրա են հասնում, կատաղի կռվից հետո գրավում բերդը, ավերում այն, բայց ոչինչ չեն գտնում։ Ու դրա համար լեռը կոչվում է, ինչպես կոչվեց այդ լեռը։ Ժամանակ ենք վերցնում։ Հիշեք, դուք ունեք օգնության հնարավորությունը։ Մենք գիտենք պատասխանը։ Դուք գիտեք պատասխանը, այսինքն շահեցիք մեկ նժդեհիկի ուշում, խնդրեմ։ Գիտենք պատասխանի Սարգսյան Մարիամը։ Սարգսյան Մարիամ։ Այն լեռը, որտեղ թաքցրել է արտավազ թագավորը Գանձերը, կոչվում է Գանձասար։ Բարի, հիմա լսենք ճիշտ պատասխանը։ Այդ լեռը կոչվեց Գանձասար։ Պատասխանը լիարժեք էր, կոնկրետ եւ դրա համար էլ նշանակում եմ 10 միավոր։ 10 միավոր եւ ասակում կարմիր թիմը եւ բնականաբար իմ կողմից նույնպես 2 միավոր։ Ուշադրություն, ընտրում ենք տառը։ Ն տառը։ Առասպելներ եւ ավանդապատումներ։ Ձեր բախտը վերում է։ Որտեղից է գալիս Ուլունգ Շամիրամայ իծով արտահայտությունը։ Կանացի որ տեսակին է պատկանում Շամիրամը իր հուրուտքներով։ Շամիրամի այս արտահայտությունը եկել է նրանից, որ Շամիրամը կարողանում է ուլունքներ ուներ եւ այդ ուլունքներով կարողանում էր կախարդություններ անել։ Նրա խորհրդականը մի ծերունի էր, որ այդ ծերունին գողանում է ուլունքները եւ տանում է Վանա ծովակն է նետում։ Երբ որ նետում է, այդ դրա վերջի կախարդանքը լինում է այն, որ Շամիրամը քարանում է։ Իսկ Շամիրամը պատկանում էր այն կանանց, այն կանանց տեսակին, որոնք չարագործություններ էին գործում։ Հիմա լսենք ճիշտ պատասխանը։ Շամիրամը կախարդուհի կանանց տեսակին է պատկանում։ Նա հույս ուներ կենթանացնել արային նաև իր դյութությամբ։ Նրա վհուկության, դյութական զորության հիմնական միջոցը ուրուտքները, իր ուլունքներն էին։ Երբ ուլունքները վանալիչն են նետվում, Շամիրամը զրկվում է իր կախարդական զորությունից։ Պատասխանը հիմնականում ճիշտ էր, մի քիչ շեղումներ կար ու մեկ էլ հայ գրական հայերենը գեղեցիկ չէր, աղքատիկ բառապաշարով։ Ինչպես նաև արտահայտությունը սխալ է։ Արտահայտությունը Շամիրամյա այդպես, որի համար նշանակում եմ 9։ Հիմնականում երեխան տեղյակ էր, կարդացել էր, միգուցե մի քիչ բարձր է թվում գնահատականը, բայց ինձ թվում է ճիշտ է։ 9 միավոր է վաստակում Կապույտ թիմը։ Ես իհարկե կցանկանայի 2 ավելացնել, բայց թերություններ կային, դրա համար ընդամենը 1 միավոր եմ ավելացնում։ Ծիրանագույնը։ Մենք ընտրում ենք Ծ տառը։ Ծ տառը, խնդրեմ։ Դարձյալ, ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ։ Ինչ են խորհրդանշում Հայաստանի Հանրապետության դրոշի գույները։ Մի անգամից պատասխանը, նրդեհիկի շահում գրանցեք, խնդրեմ։ 2005 թվականին հունիսի 15-ին ընդունվեց ազգային ժողովում ընդունվեց հատուկ օրենք Հայաստանի Հանրապետության դրոշի մասին, որտեղ նշվում են Հայաստանի Հանրապետության դրոշի գործածությունը։ Այնտեղ ասում են, որ Հայաստանի դրոշը բաղկացած է 3 գույներից՝ հորիզոնական կարմիր, կապույտ, ծիրանագույն։ Կարմիր գույնը խորհրդանշում է հայկական բարձրավանդակը եւ հայերի դարավոր պայքարը, թափած արյունը, ազատ ինքնիշխան պետություն ստեղծելու եւ հավատի համար։
Կապույտ գույնը խորհրդանշում է հայ ժողովրդի ապրելու տենչը խաղաղ երկնքի տակ, իսկ ծիրանագույնը խորհրդանշում է հայ ժողովրդի աշխատասիրությունը եւ արարելու շնորհքը։ Եվ արարելու շնորհքը։ Լսենք ճիշտ պատասխանը։ Հայկական դրոշի կարմիր գույնը խորհրդանշում է հայկական բարձրավանդակը եւ ժողովրդի պայքարի գույնն է։ Կապույտը հայ ժողովրդի ապրելու կամքն է խաղաղ երկնքի ներքո։ Ծիրանագույնը մեր ժողովրդի արարչական տաղանդն ու աշխատասիրությունը։ Ողջունեք, ողջունեք պատասխանը։ Հայլուն պատասխաններ։ Քանի որ պատասխանը համահունչ էր եւ եթերում հնչած պատասխանին, ես միանշանակ գնահատում եմ 10 միավոր։ Չեմ ավելացնում։ 10 միավոր եմ հաստատում եւ բնականաբար իմ կողմից տանում են 2 միավոր։ Հերթական հարցը կարմիր գույնի եւ հերթական տառը։ Մենք ընտրում ենք ետառը։ Եւ առասպելներ եւ ավանդապատումներ, ինձ արդեն թվում է թե անսպառ են առասպելները եւ ավանդապատումները։ Վերջին 4-րդ հարցն է։ Ըստ խորենացու, ում որդին էր Վահագնը, որի մասին երգում էին։ Եղեգնի փողից բոց էր ելնում եւ բոցերից դուրս էր վազում մի խարտյաշ պատանեկիկ։ Դժվար հարց է այնուամենայնիվ։ Ժամանակ ենք վերցնում, հիշեցնեմ օգնությունների մասին։ Ո՞ն է պատասխանը։ Այո։ Քիչ չեք դուք։ Պատասխանը քնթեմ։ Այս հարցին կպատասխանի Հովանիսյան Գուրգենը։ Գուրգեն։ Ըստ խորենացու, Վագնը գլխավոր աստծո Արամազդի որդին էր, որի մասին երգվում է։ Որ երգը կարող ես արտասանել։ Հիմա չեմ կարող հիշել։ Հիմա չես կարող։ Լսենք ճիշտ պատասխանը։ Ըստ խորենացու, Վահագնը Տիգրան արքայի 3-րդ որդին էր, որի մասին ասում էին, թե կռվել է վիշապների դեմ ու հաղթել։ Եվ Հերակլեսի քաջագործություններին շատ նման բաներ էին երգում նրա մասին։ Ցավոք, ես միավոր չունեմ ավելացնելու, կարծում եմ դրանում համոզված են նաև հերուստավահանակի պատասխանը լսած հանդիսատեսներն ու երեխաները եւ փորձագետներ։ Բարի։ Կապույտ թիմը։ Մենք ընտրում ենք կտարը։ Գրականություն։ Հարցը լսում ենք ուշադիր։ Ինչու է նախագրային գրականությունը կոչվում բանահյուսություն։ Ժամանակ ենք վերցնում։ Սպառվեց, պատասխանը խնդրեմ։ Նախագրային գրականությունը կոչվում է բանահյուսություն, որովհետև դա անցնում է, այդ խոսքը անցնում է բերանից բերան, այսինքն այդ խոսքը կառուցվում է բանավոր։ Որ բառից է ցակում։ Որ բառից է կազմված բանահյուսությունը։ Արմատը։ Հյուս։ Եվ բանավոր, բանավոր խոսքերի հյուս։ Լսենք ճիշտ պատասխանը։ Որովհետև այդ շրջանի ստեղծագործությունները ասում ու պատմում էին բանավոր, բերանացի։ Արմատը բան, խոսք բառն է։ Իմաստը խոսք հյուսելը։ Լսեցիք ճիշտ պատասխանը։ Պատասխանը ճիշտ էր, քանի որ այստեղ մենք խոսում ենք հայերեն, պիտի խոսենք գրական, մաքուր, գեղեցիկ հայերենով։ Ուրեմն կծկտուր, կմկմոցով խոսելը մեր խոսքը թերաժը զրկում է, այդ իսկ առումով 5 միավոր։ Ծիրանագույնը։ Մենք ընտրում ենք ըտարը։ Արվեստի պատմություն։ Դժվար են այսօր այս հարցերը։
ընտրում։ Իրականում ում Կիսանդրին է ձեր առջև եւ էլ ում են վերագրում այն։ Ուշադիր եղեք հարցին։ Ուշադիր կարդացեք, գիտեք պատասխանը։ Լավ եք կարդացել հարցը։ Ներկայացված է Անահիտ Արտեմիս Աստվածուհու արձանի գլուխը։ Հելենիստական դարաշրջանում հայկական դիցանի աստվածությունները համադրվեցին հելենիստական աստվածությունների հետ։ Օրինակ Արամազդը համադրվեց Զևսի, Անահիտը Արտեմիսի, Նանեն Աթենասի, Տիրը Ապոլոնի, Վահագնը Հերակլեսի, Միհրը Հեփեստոսի, Աստղիկը Աֆրոդիտեի, և դա հնարավոր դարձրեց ուրիշ երկրներից բերել արձաններ և դրան կանգնեցնել հայկական տաճարներում։ Եվ Մովսես Խորենացին խոսելով Արտաշես մեծի մասին և նրան վերագրելով դեպքեր, որոնք վերաբերում են Տիգրանին, ասում է, որ Արտաշեսը իր արևմուտք կատարած արշավանքի ժամանակ մի շարք այլ արձանների հետ միասին բերում է նաև Արտեմիսի պղնձածույլ ոսկեզոծ արձանը, որը հաստատվեց Արմավիրում։ Հետագայում այն տեղափոխվում է Արտաշատ։ Խորենացին նշում է նաև, որ Արտաշեսը արևմուտք կատարած իր նաև արձանները բերել Հունաստանից, և Արտեմիսի արձանը հաստատվել է Եկեղյաց գավառի Երիզա ավանում։ Ըստ Բաբկեն Առաքելյանի ներկայացված է Արտեմիս արձանի գլուխը, և արձանի առաջին հրապարակող Էնգելմանը այն համարել է Պրաքսիտելի գործերից մեկը։ Անահիտի ոսկեձույլ արձանը եղել Հայաստանում, որը ոչնչացրել են հռոմեական զորավար Անտոնիոսի զորքերը, և Անահիտը եղել է մայրության և պտղաբերության աստվածուհին։ Բարի, լսեմ ճիշտ պատասխանը, հիշեք, որ ասխանի շով էր պատասխանը, և դուք ունեք մրցանակ դրա համար։ Քրիստոսից առաջ երկրորդ դարում հայոց արքաները Հունաստանից և Հռոմից Հայաստան էին տեղափոխում բազմաթիվ արձաններ և տեղադրում իրենց աստվածների տաճարում։ Ուստի կարելի է ասել, որ մեր էկրանին նաև Արտեմիսի արձանն է, որը հայտնաբերվել է Անահիտի գլխավոր տաճարից ոչ հեռու, և Ղևոնդ Ալիշանի կարծիքով է համարվել Անահիտի արձանը։ Քանի որ ես Խորենացի շատ եմ սիրում և Խորենացիով ամբողջությամբ բացադրվեց, այդ մանրթերությունները չեմ հաշվառում և տալիս եմ 10 միավոր։ Եվ ես մեկ միավոր ավելացնում եմ անհանդարտ։ Կարմիր թիմ 38 միավոր, Կապույտ թիմը 32 միավոր և Ծիրանագույն թիմը 47 միավոր։ Ծիրանագույնը առաջ է գնում, էլ չասենք, որ Ծիրանագույնը ունի էլի մեկ հարցի պատասխանելու հնարավորություն, երաժշտական հարց։ Ուշադրություն, որ տարն ենք ընտրում ազգային երգ թեմայից։ Մենք ընտրում ենք Ետառը։ Ետառը։ Լսում ենք մեղերին ուշադիր։ Պատասխանը պատրաստ է։ Սա Դոնիկյար երգներ։ Դոնիկյար երգը նվիրված է ջրի պաշտամունքին, դոն նշանակում է ջուր։ Ջուր։ Գետ դոն նշանակում է գետ։ Առաջին տունը։ Դոնիկ, դոնիկ, դոնի արե, հլե դո, դոնե յար, դոնիկ, դոնիկ, դոնի արե, հլե դո, դոնե յար, մեր տուն, ձեր տուն, մոտիկ, մոտիկ, հլե դո, դոնե յար, իշտինք, բակը, քաղինք, խոտիկ, հլե դո, դոնե յար, բերինք, դնինք, մսրա, մոտիկ, հլե դո, դոնե յար, իշտինք, Անկեղծ ասած ես ուզում էի դնել գերազանց, բայց քանի որ երեխաները երկը հրաշալի կատարում են, բայց դեռ պարը չեն սովորել, 10 միավոր եմ տալիս։ Այ հենց պարն է սովորեն, կլինի գերազանց։
հուսանք, որ մի օր նրանք նաև ֆարը կսովորեն, բայց դուք պետք է գնահատեիք երգի իմացությունը, ուստի ես ավելացնում եմ ևս երկու միավոր։ Ուշադրություն, ավարտվեցին իհարկե մեր հարցերը և մնաց միայն կրթության նախարարի հարցը։ Հարցին կպատասխանի այն թիմը, ով առաջինը կվարձացնի դրոշը։ Հարցը խնդրեմ։ Շնորհավորում եմ Հայասպետ խաղի բոլոր մասնակիցներին, համոզված եմ, որ այս խաղը և այդ խաղում ձեր մասնակցությունը հարստացնելու է հայրենագիտական ոլորտում ձեր գիտելիքները։ Իսկ հիմա հարցը։ Մենք ամեն օր օգտագործում ենք դպրոց, դպրություն, դպրոցական բառերը։ Իսկ ինչ ծագում ունի դպրոց բառը։ Ես փորձագետներին կլսեմ, ով առաջինը բարձրացրեց։ Կարմիր թիմը։ Լսում ենք Կարմիր թիմի պատասխանը։ Դպրոց բառը առաջացել է դպիր բառից, որն էլ առաջացել է տիր բառից, Տիր Աստվածի անվանումից, Տիրը եղել է դպրության և գիտելիքի Աստվածը։ Ունենք այլ պատասխան։ Հին միջագետքում դու կավես ալիքները կոչվում էին դուպեր, իսկ դրանց վրա գրողները դպիրներ։ Դպիր բառից էլ դպիր բառը պահլավերեն բառը, որտեղից առաջացել է դպրոց բառը։ Երկու պատասխան ունենք, եւ որն էր ճիշտը։ Քանի որ Կարմիրների պատասխանը ոչ միայն թերի էր, այլև չէր համապատասխանում, եւ ես նարնջագույնների պատասխանը ավելի մոտ է եւ կարելի ասել ճիշտ է, ես ուզում եմ կարդալ ճիշտ պատասխանը, որպեսզի պարզ դառնա։ Խնդրեմ, լսում ենք ճիշտ պատասխանը։ Հին միջագետքում գրում էին եղեգնյա գրչով կավե սալիկներին նշաններ դաջելով, եւ այդ գրված սալիկները կոչվում էին դուպ կամ դուպ, իսկ դրանց վրա գրողները դուպսար կամ դուպշար։ Արամեական շրջանում դուպսարներին սկսեցին անվանել դպիրներ, իսկ տեղը, որտեղ նրանք սովորում էին, դպրանոցներ կամ դպրոցներ։ Թեև Կարմիրների պատասխանում դպիր բառը կար, բայց քանի որ նշված չէր դուպը, այնուամենայնիվ ես կարծում եմ, որ նաև մեր նարնջագույններին Ծիրանագույնին է պատկանում Ծիրանագույններին նախարարի մրցանակը։ Մրցանակը հայկական հարց, այս գիրքը հրաշալի գիրք է, որտեղ զետեղված են հայկական հարցին վերաբերող բոլոր տեղեկություններն ու տվյալները։ Ժպտում ենք բոլորս, այնուամենայնիվ հաղթանակը պատկանում է բոլորին, որովհետև բոլորը այսօր զինվել էին շատ գիտելիքներով, եւ հիմա հաղորդաշարը մոտեցավ իր ավարտին, եւ ես խնդրում եմ մեր թիմերին բարձրանալ բեմ։ Ես խնդրում եմ հայտարարել վերջնական արդյունքները։ Կարմիր թիմ 38 միավոր, Կապույտ թիմ 32 միավոր և Ծիրանագույն թիմ 59 միավոր։ Միայն առաջատար է Ծիրանագույնը։ Միշտ մրցանակները կվերեն, հիշեցնեմ նաև, որ Ծիրանագույն խումբը ունի նաև մեկ աստղանիշով հարցի պատասխան, ուստի և ևս մեկ մրցանակ։ Հայաստանի ազգային պատկերասրահի տոմսեր, այցելեք Հայաստանի ազգային պատկերասրահ և գիտելիքների շտեմարան այս գանձարանի 5 հատորները ես նվիրում եմ մյուս թիմերին, որպեսզի զինվեն և հաջորդ տարի նորից գան մեզ մոտ պայքարելու և ապացուցելու, որ իրենք գիտեին, պարզապես ինչ-ինչ պատճառներով չկարողացան ավելի լավ պատասխանել։ Աստղանիշով մեկ հարցի պատասխանելու համար մեկ մրցանակ ևս, Հայաստանի պատմության թանգարանի տոմսեր։ Ես կասում եմ արժեր, որ ծափահարեք նրանց։ Եվ հավաստագրերը Հայասպետ մրցաշարին մասնակցելու,
տալիս ենք բոլոր թիմերին։ Ինքնաճանաչողությունը լավագույն միջոցն է բացահայտելու ինքդ քեզ և տերը դառնալու քո նախնիների թողած ժառանգությանը։ Սպասեք մեզ հաջորդ շաբաթ։